Վաճառին ինձ հետաքրքիր է, դու տաքսում ես ծխում ես։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որովհետև վարորդին չի կարելի ծխել։ Իսկ ուզում ես իմանալ, էլ ինչ չի կարելի անել տաքսու մեջ։ Անպայման։ Ուրեմն ուշադրությունը էկրանին։ Video Edge Women's Club-ի բեմին։ Հացի, հացի, հացի դե։ Իկ, եշի տղեն։ Կներ ես քունս։ Այդ ռեմնետ քիցելի ապ։ Հա, օպար ջան, կներ ես խամություն արեցի։ Հա, դու չխամնաս։ Գիտես սա աղկյան կպասաժ իրեմ էլ է։ Մաղացքվա գիտես ինչ գործեր եմ արը։ IDP-ով հո փողեր չէի ուղարկում ստե։ Սաղ IDP-ն ա տունը սպահել, ուրջը մասում հոպար։ Ու IDP-ի ունես հոպար։ Եթե չունես IDP-ի կցվում եմ հոպար, հենց տը կցվում եմ։ Մի կցվի անը, մի ավարյակ ու դանի ես։ Մի կցվի դանի, ես ա կիշպ է, կիշպ է, կեզի ատ մարդու էլի տեմս։ Կեցի, բրն դու պրնվի, դու պրնվի։ IDP-ով ծես։ Մի գնա, մի գնա, մի գնա։ Հոպար ճան կշի, էլի ծամը տանամ թրանք, կշի, կշի, շուտ։ Շատ է այսի վարես, ես կողցեք, ինչի կուտին ուշները, ինսքն ռաստա։ Ես ոգին մարդ կհալվի, 40 աշճանի տակ մարդի կաշխադին, ես կաշխադին։ Լավ, ստեղիս ծախ, այլի վարկը։ Ստեղիս ծախ։ Բույ։ Ավտոն խպեցի, ապաց ստեղիս ծախ չկա։ Հապաց խեսիս լսում դեմը տնայի։ Նայում։ Բարվակարը դու մեկ ու կեր։ Բարյոր աղպերս։ Բարյոր։ Ազաբես։ Չաց կծա։ Ասպեմ ազաբես։ Հա։ Սիյուն հարսի կարի։ Դեղցը վերցրեք, անուշ արեք։ Չէ, քուրի ջան, չեմ ուզում։ Վայ։ Վայ։ Ասմա չէ։ Հենց նորեմ շուկայից առել, մեր բաղջինն է։ Հա, չէ, քուրի ջան, շնորհակալ եմ շատ։ Դե լավ, էլի, ախր ամբողջ օրը ռուլի վրա ոչի բան չեք ուտում, հա դեղց։ Լավ էլի, դե լավ է։ Դե, ընդից թրասեր է դեղցը։ Կնեղանամ, խստիվ կնեղանամ։ Ո՞նց չեն կրնա ու դե։ Կնեղանամ, կլացեմ, կգնամ այդ կյանքում տաքսի չէ։ Դե լավ էլի, քուրի ջան, դրությամ մեջ։ Լավ էլի։ Դե բացարա, բերանը բացարա, ես եմ մամայի համար ապրի, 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 ռուլի վրա ոչ ուտում ես, ոչ բան։ Անը չես մտածում քո մասին, քո գոնե մենք մտածենք, էլ ախր դես բան կողնի, իսկ շուտ ես աշխատում ես առավոտությունը։ Ապրի, ապրի։ Հա, որոշեցիր ուրենք երտում։ Դիլի ջան, հոպար ջան, սյոժը քշի դիլի ջան։ Հա, դիլի ջան չեն կրնա հասնի, դորբնդես չի պայ։ Չի պահում, ստեմ իտե պայ ուրիշ տաքսով գնա։ Ասպե տորմզներ չի պայ, չենք հասնի։ Ես չի պայ։ Այդ էց գինում ա հնարը մացածան կմ պասաժիր նստավ, հազար ուղուր մի իրան, որոշեցիք հասնեք գրիջան չհասանք, աղպերջան չհասանք, ես էց կան որ ուզում հասնեք ու չեն կնա, դորմզը չի պայ, այն, նայ, չի պայ, չի պայ, չի պայ, հասանք, Բոլիվուդ ու կրիպլինայ մի կերպ հասանք տեղ, ուրեմն 1359 դրամ, վճարեք։ Բացի մոտ այդքան չկա, կարամ ուրիշ ձև վճարեմ ձեզ։ Այդպես չես կարա։ Ես հոտեղ մարդում, ես ինչ աշալպայի լարկայա, ես իմ այս ոտ անց կասրում, լա ավտուքործան։ Կիչմ թեզեր այլ էլի պատվում, մի կուտ ճան։ Well, I've got a woman way over town. It's good to me. Oh yeah. Արի օր հոպար ջան։ Բարե։ Մեր քշենք է սաղանցումի մոտ հեռախոսը սարքեմ էլի փչացել է։ Հեռախոսը դե փչացե։ Անցում չկա, ուրեմն իրար հետ հենց մի խոդ եմ տալ, երտում ենք մոբայլ ցենտր, հեռախոսը ցենտր ձևի սարքում են տալիս են քեզի գոես մնում։ Հասկացանք իրար։ Հասկացանք հոպար ջան։ Ну всё погнали. Ремень безопасности, давай! А ну-ка отойди, друг! Давай, езжай, давай! Сейчас мы догоним тебя, цепка! Хасан, 1300 драм! Мерси, шат.
ես երթրեք։ Ոայ, բայց մոնը չունեմ։ Է, չհասկացա։ Ինչի՞ չհասկացար։ Լեղչի՞, լեղչի՞, բայց դուք եք մեզ ասում մոնը չունեմ, մոնը դու, մոնը չունեմ, մոնը դու։ Հիմա ես եմ ասում մոնը չունեմ, հա՞։ Չկա, մոնը չկա, մոնը չկա, չկա մոնը։ Բաստան։ Ոմբայթան կարում ենք, ասենք է դերկը, փոխենք իմ ուզած երկը, ունենք ընտեղ ենք։ Հանչ չեն կրնա, պասաժիրը ինչ խսեպ պես բիերմի։ Ահ, ծավտան։ Կերնաց։ Սիզունը եղնիք, նախշունը եղնիք, ոպումը հոսումացան։ Վարև ձ Հա, բայց այդքան գաշ չունեմ։ Ոչինչ, ես ունեմ ցավը ցավը։ Քշի հանգիստ։ Բայց գասեմ դու։ Հա։ Դու ասես ես չքշեմ, թե դնեմ մի հատ։ Really change, is that my love? She just a girl, thinks that I'm... Բարև ձեզ, ազատ եք։ Այո։ Դե մի հատ ձեր հեռախոսով Yandex գոյելի կանչեք, մի հատ վեշ ունեմ տեղ ուղարկելու։ Ես կսա ձեր կարնուս, աղջիկ ճան։ Եվ ոշի բանը չեմ արնում, ասնեն վեշ ունեմ ուղարկել։ Հայ մի ջելոց, ինչ եք ստեղ նստել։ Գնացեք մտեք Yandex, Yandex-ում կտաքսի քշեք։ Գիտեք ինչ հովա, ապահո, զո։ Լևանիո պենես հայ, մատան տոտան տոպեն ես հայ, էլ նարադել օրմա։ Դնանք բանկի կրոգ էլ է։ Ե, խնդի չունես տաղաջան, կանացինք։ Սխոչինգնի։ Մաշնես մղտրիր, իշուս սապա։ Սաղոտանում չան մղտրեր, ես չիպսելա տրիդեա։ Եսի խերա մաշնի թմար, նայ։ Ոխ, անքոցան։ Չամպիտ ոչ իման ռավջուկա։ Դաժը կարաս պախեց վզիցը վամպիրները չեն հարցակով։ Անժելիկա սիրում, Անժելիկա դուն իմ սետ, կես, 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 կաչում եմ արի, ես, կես, կես, կաչում եմ արի, ես, կես, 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 կես